Արցախցիներին եւ հայաստանցիներին տարանջատողներն ազգի թշնամիներ են։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հրանտ Թոխածյանի գնահատականն է սոցիալական ցանցերում շրջանառվող պարակտիչ դրսևորումներին։ Թոխածյանի խոսքով հատկապես հիմա պետք է լինել առավել միասնական, քան երբևէ։ Նույնն ոչ մենք վաղ ասենք սփյուռքահայ եւ հայաստանցի, սփյուռքահայ եւ չգիտեմ արցախցի, չի լինում տենց բան։ Հայ են, ու այն օրը, երբ որ մենք դա բոլորս միասին գիտակցենք, հնարավոր է, որ մեզ մոտ ամեն ինչ մի քիչ ուրիշ ձևի ստացվի, քան ստացվելա մինչև հիմա։ Պետք է գիտակցել, թե էքստրեմալ իրավիճակում ինչպես ենք մեզ դրսևորում, ասում է ՀՀ ժողովրդական արտիստ Միքայել Պողոսյանը։ Ցավով է ընդգծում վերջին օրերի թշնամական մթնոլորտը, մեկը մյուսին չհասկանալու եւ վիրավորելու տենդենսը ազգը կործանման տանող ամենածայրահեղ դրսևորումն է, որից օր առաջ պետք է ազատվել։ Արցախցին եղել է եւ միշտ լինելու է մեր խիղճը։ Արցախցին հատկապես այս վերջին տարիներին այնքան մշակութային վերելքի առիթներ տվեց մեզ, ուղղակի հիանալու։ Մենք չենք կարող տարանջատենք Արցախցուն Հայաստանցից, մենք մեկ ենք եւ վերջապես պետք է գիտակցել ու այդ անհեթեթ լոզունգներին վերջ տալ։ Հաղորդավար սցենարիստ Նարեկ Մարկարյանն ասում է, արցախցիներին եւ հայաստանցիներին տարանջատողները պետք է պատրաստ լինեն այլ տարանջատումների եւս։ Համոզված է, դա արվում է հատուկ հայերի շրջանում պարակտում մտցնելու համար։ Այդ տեխնոլոգիան մենք տեսել ենք 2007-8 թվականներին էլ ենք տեսել, տենց ակտիվ շրջանառվում էր։ Հիմա ցավոք սրտի վերադարձավ, տեսնում եմ կան այդպիսի էջեր Facebook-ում, դուխով, զոնա պոզիտիվը եւ այլն, որ տենց ակտիվորեն Telegram ալիքներով եւ այդ էջերով տարածում են։ Սա տեխնոլոգիա է, որ պարակտում մցվի մեր մեջ։ Ես ուղղակի ապավինում եմ մարդկանց իմաստությանը այն առումով, որ ասում եմ, դա որևից է տարբերություն իմ համար չկա, Շիրակի մարս թե Արցախը, եթե մենք որոշում ենք, որ տենց ինքներս մեզ անջատելով գնում ենք, տենց ինչ որ պայ տենց կհասցնենք Արաբկիրցի կենտրոնցի, հետո կմնանք մեր շենքի ժողովուրդով, հետո կմնանք մենակ ձեր բնակարանում։ Արտաքին թշնամու դեմ պայքարելու փոխարեն փնտրում ենք ներքին թշնամիներ, ասում է դերասանուհի Լուիզա Ներսիսյանն ու հավելում՝ մեծ ցավ է ապրում, ընդգծում է ստեղծված իրավիճակում պարտավոր ենք ձգտել հզորանալ, այլ ոչ թե պարակտվել։ Շատ փոքր ենք, փոխանակ պայքարենք արտաքին թշնամու հետ, միաս ներքին թշնամիներ ենք փնտրում, սկսում ենք իրար, չգիտեմ, անիծել, ատել, այն դեպքում, որ գոյություն ունի արտաքին քաղաքականություն, որի մեջ պետք է մի քիչ հզորանալ ու ամրապնդել դիրքերը ու թույլ չտալ պարակտվել ու գնալ առաջ։ Պատմաբան Տաթևիկ Պետրոսյանի գնահատմամբ հայերին տարանջատելու փորձերը պատմական արմատներ ունեն։ Հիշեցնում է, հայերին պարակտելը թուրքական Ալթայ կոչված ծրագրի մաս է կազմում, շեշտում է, արցախցիները մեղավոր չեն, որ տասնամյակներ շարունակ մեկուսացված են եղել Ադրբեջանի կազմում։ Պատմաբանը ահազանգում է, արցախցիների եւ հայաստանցիների միջև անջրպետ մտցնելը կարող է թույլատրել մեր միասնական պայքարը։ Նույն ժողովուրդն ենք, դա ինչ բան է։ Եվ ես կարծում եմ, որ նրանք ովքեր նման բան են անում, մենք բոլորը շատ լավ գիտենք, որ դա թուրքական այդ Ալթայ կոչված ծրագրի մի մասն է, անջրպետ մցնել այսպես արցախցիների եւ հայաստանցիների միջեւ, դրանով թուլացնել մեր միասնական պայքարը։ Չի կարելի գնալ նման բանի, չի կարելի ընդհանրապես մեր ներսում թույլ տալ այդ միտքն անգամ։ Մենք միասնական մեկ ժողովուրդ ենք։ Վերջին օրերին սոցցանցերում նկատվող հայության տարբեր հատվածների հանդեպ վիրավորական ու խտրական վերաբերմունքի դրսևորումներին է անդրադարձել նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը։ Նշում է, մենք պարտավոր ենք ջուր չլցնել մեր սեփական արժեքներին ու սկզբունքներին հակասող գործընթացների ջրաղացին։ Բեգլարյանը հորդորում է չմոռանալ, որ հատկապես ճգնաժամային պայմաններում մեր ներազգային համերաշխության ու միասնական ջանքերի անհրաժեշտություն կա։